Մեր նահանգի ամենեն Փարսաստիճան թադարանը անցյալ շաբաթ լսեց Արցախի հիմնահարցը, որովհետև մենք պետք է հիմնահարցը ներկայացնենք, որպեսզի փաստենք, որ կարևոր է, որ այս հանգրվանին մեր ժողովուրդը արդոնվի ցույց մգադարելու Սիդնեի մեջ։ Եվ այդ ցույցը բավական մեծ եղավ, մեզի արդոնություն դրվեցավ 500 հոգի մասնակցին ցույցին, եւ երեք մենք բան առաջարկեցինք մեր համայնքին, որ քրանցվին ցույցին մասնակցելու, եւ առաջին 500-ը պիտի ստանան արդոնություն մասնակցելու ցույցին։ 3.5 ռոբեն արդեն 500-ը անցավ, եւ մինչեւ 1 ժամ 1300 հոգի քրանցված էր ցույցին մասնակցելու։ Անշուշտ գոչեր ուղեցինք մեր ղարավարության, ավստրալիա ղարավարության, որ ճիշտ ձևով արձականք է իրավիճակը, կարողացանք ապահովել 12-13 հատուկ խորհրդարանի անդամներու արձականքներ, որ հրապարակային էին կամ պարլամենտի մեջ կանգնեցան և խոսեցան ինպաստ հայության, Արցախի և մանավան թադաբարդելով Ադրբեջանի և Թուրքիո հարցագողական թիրքը, Ռայդի քաղաքապետարանը, որ այդ շրջանի մեջ է, որ գտնագի ավստրալահայության մեծ մասը, կարևոր մասը, անցուց փանացևը թադաբարդելով Ադրբեջանի և Թուրքիո հարցագողական թիրքը, և այդ նույն փանացևով գոչ ուղեց ավստրալիո կառավարության ճանշնալու Արցախի հանրապետության ինքնորոշման իրավունքները, և այդ նույն փանացևով անդրադարձան, որ իր քույր քաղաքը Ստեփանագերդը, որ Ռայդի քույր քաղաքը, հարցակման տակ է, ատկե վերջ ավելի մեծ հաջողությունը եղավ ավստրալիո ամենամեծ նահանգի մեջ, որ նոր հարավային Ուելս կասեք ընդհանրապես Հայաստանի մամուլում, մենք կասենք New South Wales, և New South Wales-ի խորհրդարանի ամենափարսաստիճան ժողովը, որ օրենսդրական ժողովը կհամարվի, անցուց փանացևը 61+ այո, 2+ ոչ, որ ջանսավ Արցախի հանրապետության նորոշման իրավունքները։ Մինչև այս օրս ավստրալահայ համայնքը և Նոր Զելանդայի համայնքը նաև մաս կազմեց թելեթոնին երեկվա, միասնապար հավաքած է 2.6-2.7 միլիոն դոլար։ Գոչս մեր համայնքին միշտ եղած է, որ երբ երեգոյան երթաս և կլուխըդ բարձի վրա դնես, թուն քեզի հարցով, եթե այդ օրը բավարար առած ես քո հայրենիքի համար։ Այս մեր մարդահրավերն է այսօր, և պետք է շարունակենք այս ուղղությամբ աշխատել։ Երանի, որ մեր ներկայությունը ավելի կենդանի կդառնալ, սակայն 14,000 կիլոմետր հեռու ունի քույրեր, եղբայրներ, աջակիցներ, որ ծեր ու սերուն վրա գայնած գործենք կատարել այն ինչը, որ կարող ենք, և միասին մենք հաղթելու ենք։